Հունվարամիսը Երուսաղեմի հայոց վանքի ամենածանրաբեռնված և տոնական շրջաններից է։ Հարյուրավոր ուխտավորներ հենց այս օրերին են այցելում Սուրբ քաղաք։ Երուսաղեմի հայոց պատրիարքարանը և միապանությունը նշում են տիրոջ Սուրբ ծնունդը հին տոմարով Բեթխեհեմում, Փրկչի ծննդյան վայրում կառուցված սրբավայրում։ Պատրիարքոր առաջնորդությամբ եկեղեցական մեծ թափորը Երուսաղեմից ճանապարհվել է Բեթխեհեմ։ Այստեղ հայոց Շարասյանը միացել են Բեթխեհեմի և շրջակա քաղաքների ղեկավարները։ Թափորն ուղեկցել է Երուսաղեմի հայ սկաուտների շքերթը։ Հին տոմարի գործածությունը և ծիսական արարողությունները պահպանել և կատարում են հայերը, նաև հայ եկեղեցու հետևակ արևելյան եկեղեցիները։ Տոմարական 13 օրերի տարբերությունն առաջացել է 16-րդ դարում, երբ Հռոմի Գրիգոր Պապը սահմանել է Գրիգորյան կոչված տոմարը։ Բեթխեհեմը և հարևան քաղաքների իշխանություններն ու բնակիչները հավաքվում են Սուրբ Ծննդյան տաճարի հրապարակում ողջունելու հայոց միաբանությանն ու պատրիարքին դեպի տաճար գնացող շքերթը։ Դիմավորման արարողությունից հետո հայոց միաբանությունը հանդիսավոր մուտք է գործում Սուրբ Ծննդյան տաճար։ Այստեղ քրիստոնեական ամենակարևոր սրբավայրում Բեթխեհեմյան քարայրի կողքին կառուցված տաճարի հայկական հատվածում սկսվում են ծիսական արարողությունները, որոնք գրեթե մեկ օր են տևում։ Սուրբ Այրում մատուցվում են ջրաքալույցի և Սուրբ Ծննդյան պատարակները, կատարվում է ջրօրհնյաց արարողությունը։ Կեսգիշերին տեղի է ունենում հատուկ արարողություն, որի ընթացքում հայոց պատրիարքը ծննդյան պատգամն է փոխանցում։ Գրեթե մեկ օր անցկացնելով Քրիստոսի ծննդյան տաճարում, միաբանությունը վերադառնում է Երուսաղեմ։ Երուսաղեմում բոլոր տոները նշվում են հին տոմարով, հին կարգով են նշվում տիրոջ անվանակոչության, մկրտության և մյուս արարողությունները։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։